Այո։ Ինչ փոխվեց հոգեբանության մեջ այս տարիների ընթացքում մարդկանց։ Գիտեք, ես ինչ եմ տեսնում, ես իհարկե այն սերնդից եմ, որ հիշում եմ 65 թվի ապրիլի 24-ը, և ես հիշում եմ այն խառնաշփոթը և բացարձակ քաոսը, ես իհարկե փոքր չէի, բայց մեծ էլ չէի, 12 տարեկան էի, և ճիշտ ասած այսօր ամբողջ օրը և շատ կարևոր էր ոտքով գալ հասնել այստեղ, դա երևի մեր Գոլգոթա բարձրանալն է ամեն տարի, այդտենց ինչ որ ասոցիացիա եկավ ինձ, գիտեք, հարցը կայում է նրանում, որ ինչն են զարմացել, որ երեկվա այդ սիգնալներից, այդ բոլոր խմիչքները խմելուց, շշերը դատարկելուց, այսօր առավոտյան ես տեսնում եմ մաքուր քաղաք և այսքան կազմակերպած ժողովուրդ, էլի ոչ մի ծառի ճող չի կոտրում, էլի ոչ մեկի ոտքի վրա չի կանգնել, տեսեք մենք ինչ, այսինքն մենք այնքան ներքին պոտենցիալը ունեցել ենք միշտ, որ այս տարիները ցույց տվեցին, որ մեր զարգացումը ունի սկիզբ և նա անվերջ է, նաև այսպիսի օրհասական օրերին։ Բայց հոգեբանության մեջ ինչ-որ բան փոխվեց, թե շարունակում ենք սկսել, դա է ճիշտ ճանապարհը։ Չէ, ինձ թվում է, նաև ես շնորհակալ եմ բոլոր լրատվականներին, որոնք այս օրերին ոչ միայն սկսելն էին կարուզում, այլ նաև որ սա պետք է դառնա մեր հիշատակի օրը, պետք է դառնա հիմք մեր շարունակելու ապրել, որովհետև գիտեք, այսպեսի արտահայտություն կա, որ հրամայում է երկար ապրել մեր նահատակը, հա, այսինքն ինչ-որ ինքը չի ապրել, դա թողնում է մեզ, և մենք պետք է ուղղակի որակի խնդիրն է, որ մենք պետք է որակը բարձրացնելով դա անենք։ Տիկին Սատուրյան, ի վերջո, հա, ես շարժման հետ են զուգահեռներ տանում, ասում եմ, որ նույն մթնոլորտն է բարի դրացիական։ Այո, 88-ի, ուղղակի գիտեք ինչ դա տարբերությունը, հիմա երիտասարդությունն է շատ։ 88-ին հասուր մարդիկ էին, երեխաներին բոլորը զանգ ենք տալիս, ասում ենք տնից դուրս չգաս, դե վախտանուք, դե որտեղ 88-ին ուրիշ էր, իմ սիրած փողոցը Բաղրամյանը տանկերով էր, ես հասկացա, որ Բաղրամյանի լայնքը 7 ԲՏՌ, հասկանում եք, դա այնպիսի գիտելիքներ էին անմիջապես երկրաշարժից հետո, որը մենք հիմա ինքը ցուցարարության տեսակից մենք միայն կարող ենք համեմատել, բայց ինքը իր էությամբ, իրանք տարբեր բաներ են, այնտեղ գուցե հիմքն էր մեր ազգային ինք կողմնորոշման այդ արմատները այն ժամանակ գնացին, ուժ վերցրեցին, և հիմա մենք ունենք այս ծիլերը։ Այս շարժմանը դուք ինչ անում։ Հույս։ Երևի, որը որ երևի մի ամբողջ մեր ժողովուրդ է երևի կներ կարգամուսը, մենք առնդա հույսը պահում ենք, մենք այնու ամենայնիվ հույսը չենք ուզում։ Իրա մասին, գիտեք, երևի ամեն մարդ իրա տեղում ինքը գործ է արել, ամենայն դեպս գուցե և նա մտածելա, որ լավ է արվում, գուցե, չի դեմ, գիտեք, դա երևի շատ լուրջ անալիզի բանա, և դա երևի ավելի սեղանի շուրջը նստելու անալիզի բանա, քան սենց օրով, դա կլինի, իմ կողմից դա չի լինի լուրջ, ես իհարկե ունեմ իմ կարծիքը, բայց ինքը շատ լուրջ անալիզի բանա, ես հիմա այնքան եմ հուզված այս բանից, որ երևի կարևորը նա է, ոչ թե երեկվանը, ապրիլի 24-ը միջ ապրիլի 23-ից կարևորը, ասեմ իմ բանը։ Տիկին Սատուրյան և անընդհատ նշում էին, որ նոր կառավարությունից ունենք ակնկալիք, որ գիտեք ինչ, ես այնքան կուզենայի մնայի անգործ, ես չեմ ուզում աշխատել, այ եթե նոր կառավարությունը հնարավորություն տա, որ ես իմ թոշակի տարիքը շատ գեղեցիկ ձևով անցկացեմ, ես իրանց մի միայն շնորհակալ կնեմ, որ ես չունենամ աշխատանք, ես թող բոլորը ունենան աշխատանք, թող ես այդ աշխատանքը չունենամ։ Տիկին Սատուրյան և անընդհատ նշում էր, որ ապրիլի 24-ը, այս ապրիլի 24-ը ոչ թե լինելու է սկի օր, այլ այսպես հաղթանակած օր, և հետևելով, այսպես տեսնելով մարդկանց դեմքերը, դուք այդ հաղթանակը տեսնեք, ի վերջո երկրում հեղափոխություն կուզենայի, որ այդ հուսախապությունը չլինի, որովհետև ես աշխատել եմ միշտ, ինձ համար մեկա ով է եղել պրեզիդենտը, գիտեք, ինձ համար պետքա, որ իմ ազգը ինչ վիճակում է գտնվում, այ ես կուզենայի, որ արդեն որ ասեցի, ես կուզենայի, որ հիմա այդ հուսախապությունները էլի չլինեն, որտև ամեն մի ես կարգի բաներից հետո եղել է հուսախապությունը։